Կրկին բարի լույս եւ բարի առավոտ ATV հեռուստաընկերության առաջին ծրագրի ուղիղ եթերում շարունակում ենք մեր աշխատանքը։ Կրկին բարի լույս, ունենք շատ գեղեցկուհի, տաղանդաշատ դերասանուհի, հյուր, դու ասես թե ես։ Դու ասա, լավ ես ասում։ Ռոմելա Սարգսյան, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար եւ առավոտյան շուտ արթնանալու համար։ Ես էլ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք այստեղ այս տաքուկ տաղավարում, ձեզ հետ շփվելը ինձ համար մեծ հաճույք է։ Նաեւ շնորհակալ եմ նմանատիպ գեղեցիկ խոսքերի համար, որ ասացիք իմ հասցեին։ Անկեղծ չէի կարող չասել, դե ինչ իրականությունը միանշանակ պետք է շեշտի։ Արտակը սիրում բարձրացնել։ Ռոմելա, ձեզ սկսեցին ճանաչել եւ սիրել հեռուստասերիալներից։ Վերջերս ավարտվեց նաեւ պրոյեկտը, որտեղ դուք ունեիք մասնակցություն, Ամեն տարի գարնանը։ Այսօր մեզ մոտ հյուրեր Ամեն տարի գարնանը հեռուստասերիալից են լինելու։ Այո, Ռոմելայից սկսենք, հետո չբացենք Չակերտները, ասենք թե երկրորդ հյուրն ով է լինելու։ Ամեն դեպքում հետաքրքիր է նաեւ իմանալ ձեր կարծիքը ըստ ձեզ, այ դու կարողանում եք նախ քննադատորեն վերաբերվել ցանկացած կերպարի, ցանկացած պրոյեկտի, որտեղ դուք եք մասնակցում։ Ըստ ձեզ, ստացված էր պրոյեկտը։ Պրոյեկտը դուք նկատի ունեք։ Սերիալը։ Հեռուստասերիալը։ Ընդհանուր, այսինքն իմ կերպարի մասին չեք խոսում։ Ընդհանուր։ Կարծում եմ այո, որովհետև ենթադրում եմ մարդկանց արձագանքից, միշտ արձագանքը լավն է եղել, դրական է եղել, ու նաև մենք առաջատարն ենք, համստություն չեմ անի, կասեմ, որ մենք առաջատարն ենք եղել երկար ժամանակ։ Կարծում եմ սկզբից միջև վերջ ստացված կարելի է համարել, որովհետև երբ դուրս ես գալիս, մարդիկ քեզ տեսնում են, ժպտում են, ուրախանում են, հետո սկսում են սյուժեից ինչ-որ հարցեր տալ, կարելի է ենթադրել, որ հետաքրքրումը ունայում են։ Դե հիմա էլ եկեք խոսենք կերպարի բարդությունների մասին։ Հեշտ տրվեց իրականում ձեզ այս կերպարը, թե չէ։ Այս կերպարի հարցը զրույցների ժամանակ բոլոր ժամանակ ասելեմ, հիմա էլ կասեմ, որ մի քիչ ինձ հոգեհարազատրմարին, քանի որ իմ ծնողները նույնպես եղել է որոշ ժամանակ, որ արդ երկրում են ապրել, եւ քանի որ իմ հերոսուհու ծնողները թողնում են եւ գնում են, հայ եղբոր համար, հետո ուշ են վերադառնում, ինչի է կոչվում ամեն տարի գարնանը, որովհետև մայրիկը խոստանում է, որ ինքը մյուս տարի գարնանը կվերադառնա, ու մարին ամեն տարի գարնանը սպասում է, մինչև դառնում է 25-26 տարեկան։ Էմոցիոնալ էր շատ, որովհետև նաև իմ կյանքից էի որոշ պահեր հիշում, բայց դրանք միայն ինձ օգնել են, որովհետև կարծում եմ էմոցիան ամենակարևոր արտահայտչի միջոցն է, որ դու կարող ես քո խոսքը կամ հեղինակի խոսքը, հա, այս դեպքում սցենարիստի խոսքը Անահիտ Մխիթարյանի տեղ հասցնել։ Որպես դերասանուհի, ցանկացած կերպարի եւ ցանկացած տեսարանի պատրաստ եք։ Կարծում եմ ոչ։ Ցանկացած կերպարի հնարավոր է, բայց ցանկացած տեսարանի կարծում եմ ոչ։ Ավելի բաց եմ փակակը ձերը, բաց տեսարանների մասն է խոսքը, կան դերասանուհիներ, ովքեր միշտ պատրաստ են նկարահանվել, եւ սա շատ դրական է դիտարկվում համենայն դեպս իմ կողմից, որովհետեւ եթե ունես դերասանի մասնագիտություն, պետք է կարողանաս կերտել ցանկացած դեր, բայց յուրաքանչյուրի իրավունքն է կերտել կամ չկերտել, հենց սրա մասին է խոսքը, բաց տեսարանների մասին, համբույրի տեսարանների մասին, չնայած ամեն տարի գարնանը հեռուստասերիալում եւս նման այո, պահեր կային, այսպես ասած, ով դու նկատել ես, ամեն ինչ ֆիքսել ես։ Իհարկե։ Ես միշտ վստահ եմ քո վրա, շնորհակալ եմ շատ։ Պետք է նշեմ, որ ոչ միայն ամեն տարի գարնանը հեռուստասերիալում, նաև մյուս նախորդ հեռուստասերիալներում, որտեղ ես ունեցել եմ մասնակցությունը, եղել են եւ համբույրի տեսարաններ, ուղղակի բաց տեսարան, եթե մարմնի որոշ հատվածներ երևա, ես դրան իրականում դեմ եմ, բայց ունեցել եմ նաև անկողնային տեսարաններ։ Այո, նա կախված է թե տվյալ պահին ինչ կառաջարկի ռեժիսորը։ Գիտեք, պետք է ամեն ինչը էսթետիկ լինի եւ արդարացված տվյալ կերպարի համար ու տվյալ տեսարանի համար։ Եթե արդարացված է, միտք ունի։ Վերցրեք, պատասխանեք եթե։ Չէ, ես կանչեմ։ Հանգիստ կարող եք պատասխանել։ Մենք ուղիղ եթերում ամեն ինչ անում ենք։ Արտակն էլ է պատասխանում, տաքսու վարորդների զանգի։ Չնայած տաքսու վարորդի զանգին չպատասխանեց։ Ներողություն եմ խնդրում, ես մի հետաքրքիր հարց եմ պատրաստել, ու միայն ես չէ, մի մեծ բանակ երիտասարդների հետաքրքրում է այս հարցը։ Այն բոլոր մարդիկ, ովքեր 17-ից 19, 20, 21 եւ չգիտեմ, մի քիչ այս կողմ անկողմ տարիքային սահմաններում են գտնում եւ ուզում են հայտնի դառնալ, ձեր խորհուրդը ինչ է պետք անել, գնալ կասինգների սերիալներում նկարահանվել, որից հետո
փառքը այլևս վերցնել ձեռքներից չենք կարող, թե Instagram-ով, TikTok-ով ո՞ր մեթոդն է ավելի ակտուալ այս դեպքում։ Դե դուք նշեցիք, որ ուզում են հայտնի դառնալ, իսկ հայտնի դառնալու համար հավատացեք, հիմա լիքը ճանապարհներ կան։ Եթե դու ուզում ես հայտնի դառնալ, ուղղակի որպեսզի քեզ ճանաչեն, մարդիկ դուրս գաս իմանան, թե դու ով ես, հա, կարող ես ընտրել նաև Instagram-ի ու TikTok-ի տարբերակը, որը ես չեմ նախընտրում եւ խորհուրդ չեմ տալիս։ Իսկ եթե դու ընտրում ես մասնագիտություն, որը սիրում ես, սա շատ կարևոր պայման է, կարծում եմ դուք էլ ինձ հետ համաձայն կլինեք, որ պետք է այս մասնագիտությունը անպայման շատ սիրել, որպեսզի կարողանաս գոյատևել, հա։ Պիտի սիրես, այսինքն առաջինը հայտնի դառնալու համար, որ ընտրես թատերական մասնագիտությունը, ինձ թվում է սխալ է։ Իհարկե սխալ է, ես համակարծիք եմ, ես մի փոքր ավելի խիստ եւ քննադատորեն եմ վերաբերում հայտնի դառնալու հարցին, որովհետեւ ինքնանպատակ չպետք է լինի հայտնի դառնալը եւ դա չպետք է լինի ցանկություն։ Պետք է անես գործ եւ ինքնստիքյան դառնաս հայտնի։ Եվ ինձ մոտ շատ հետաքրքիր է, երբեւե չի եղել, ես գլուխ չեմ գովում, երբեւե չի եղել այդ պահը, երբ ինձ սկսեցին ճանաչել։ Ես աշխատանքի վայրից դուրս էի գալիս եւ մոռանում, որ ես եթերում եմ աշխատում, նույնիսկ դեռ փոքր էի, ուսանող տարիներն էին, ուսանողական տարիներն էին, այսպես երթուղային տաքսի մեջ այսպես մեյքափով լղճված գնում էի տուն, բոլորը այսպես նայում էին զարմացած, հետո նոր քիչ-քիչ հասնում էր այդ սիգնալը ուղեղին, որ մարդիկ ես ճանաչում են, մի քիչ այդքան էլ միշտ չի, բայց միշտ չի, որ դա հաճելի է, երևի չգիտեմ դուք իմ հետ համակարծիք կլինեք, թե որ դուրս ես գալիս, բոլորը քեզ ճանաչում են, ոնց որ դու զրկվում ես քո շատ նեղ անձնական տարածքից, ասենք օրինակ պիտի միշտ պատրաստ լինես դուրս գաս, միշտ արտաքինիդ պիտի տեղում լինի։ Ամեն պահի կարող են ասել լուսանկարվենք, իսկ դու կզգզված մազերով, առանց մեյքափի, այսպես խույտիով։ Դե Սանի, դու որ կիսվեցիր, մի քիչ էլ ես կիսվեմ իմ պրակտիկայով, այսինքն ոչ թե իմ պրակտիկայով, այլ մարդկանց պրակտիկայով, ովքեր այս հարցը փորձել են առաջ բերել, մի խումբ երիտասարդներ, ովքեր որ ուզում են հայտնի դառնալ, դե կան, չէ, այդպիսի երիտասարդներ, որ ուզում են հայտնի դառնալ։ Ինձ անընդհատ ասում են, Արտակ ջան, մի ստորի արա մեզ, որ մենք հայտնի դառնանք, ես էլ անընդհատ կրկնում եմ, այ ձեր ցավը տանը, մեկն էլ լինի ինձ ստորի անի, ես հայտնի դառնամ։ Այդ մի խոսքով ուզում ասել, այն դեպքում ես քեզ ստորի անի։ Ոչ, ոչ, իրականում ես ոչ մեկին չեմ դիմում ինձ ստորի անելու համար, եթե մարդիկ ցանկանան ստորի անել առանց ասելու, ինձ թվում է, չէ։ Իհարկե, սիրով, սիրով։ Այո։ Եվ ինչ ես ուզում ասել, այդ մեծ խումբը երիտասարդների վստահ եմ, որ կա ուղղակի հայտնի դառնալու համար պատրաստ են, եւ դերասան դառնալ, եւ TikToker դառնալ, եւ YouTuber դառնալ, իմաստը ոչ թե մասնագիտությունն է, ոչ թե իմաստը մասնագիտությունն է կամ կոնկրետ։ Ուղղակի հայտնի լինել է, կապ չունի, լավ իմաստով թե վատ իմաստով։ Ռոմելա, հետաքրքիր է նաեւ, ինչպես եք վերաբերվում քննադատություններին, ում կարծիքն եք շատ կարևորում, և ում կարծիքը ձեզ համար ընդհանրապես հետաքրքիր չէ, եղած չի եղած, այսպես ասած, մի հաշիվ։ Օրինակ մեր կարծիքը ձեզ հետաքրքիր է։ Այո, իհարկե։ Ես քննադատություններին առողջը վերաբերվում եւ կարծում եմ, որ դրանց անհրաժեշտությունը կա անպայման։ Եթե խոսքը գնում է հեռուստադիտողի քննադատության մասին, իմ պրակտիկայի ընթացքում միշտ այնց է եղել, եղել է եւ շատ առողջ քննադատություն, որը այդ պահին, այդ ժամանակի համար ինձ պետք էր եւ հետագայում ես վերանայեցի ու դա ինձ օգնեց, եւ ոչ առողջ քննադատություն։ Ոչ առողջը իհարկե ազդում է, դու չես կարող ընդհանրապես անտարբեր անցնել, որովհետեւ միևնույնն է, ինչ որ չափով կոտրում է, ինչ որ ձևով ազդեցություն անանում, դու քեզ վատ ես զգում, բայց հնարավոր է նաև լինի առողջ քննադատություն, ուղղակի էլի մի փոքր կոպիտ հնչի, այդ դեպքում պետք է այնքան խելացի մենք գտնվենք, որպիսի հասկանանք, որտեղից է մեր սխալը եւ ուղենք, քանի որ մենք ապրում ենք, մենք այս ընթացքում միշտ սովորելու բաներ ենք ունենալու, երբեք կատարելություն չենք հասնելու, եթե հասնենք կատարելության, ուրեմն այդտեղ ինձ համար օրինակ ամեն ինչ վերջանում է, երբ ես ինչ-որ նոր բան չունեմ սովորելու։ Եվ վերջը կան մարդիկ, ովքեր ուղղակի պարապեն և տենց որոշում են բոլորին նույն բանը գրել, կապ չունի, նույնիսկ չեն տեսել կերպարը եւ այլն։ Գիտեմ, այս աղջիկը դերասանի է, մի վատ բան գրենք էլի։ Դե ես հանկարծներին պետք է ուշադրություն դարձնեմ։ Այս ընթացքում արդեն սովորել եմ նման երևույթներին ավելի թեթև վերաբերվել։ Կերպարներին պատրաստվել ես, մենք գիտենք, որ Հոլիվուդում կերպարներին պատրաստվելու համար մարդիկ շատ մեծ զողությունների են գնում, նիհարում են 50 կիլոգրամ, չաղանում են 50 կիլոգրամ, չգիտեմ, սենյակում են փակված լինում
Պատրաստ են լինում սպորտաձևեր ուսումնասիրել, չգիտեմ, ամեն ինչի պատրաստ են, ամեն մի քանի ամիս տևում է աշխատանքը։ Ձեր մոտ այսպիսի պրակտիկա եղել է ու եթե եղել է, պատմեք մի քիչ մեզ ձեր պրակտիկայի մասին։ Ինձ մոտ արտաքին տեսքի հետ կապված միայն մազերի գույնի փոփոխություն ու չափի փոփոխություն է եղել, իսկ հոգեբանորեն պատրաստվելու համար դերին ես նման փորձ չեմ ունեցել, քանի որ այն կերպարները, որոնք ես մարմնավորել եմ, Հոգեհարազատ է եղել նաև ձեզ։ Այո, նման է եղել նաև ինձ, նաև իմ տարիքային խմբի կարծում եմ աղջիկներին ապրող Հայաստանի Հանրապետությունում։ Բայց եթե աներողություն, ես մոռացել էի, որ ես վերջերս նկարահանվեցի գեղարվեստական ֆիլմում «Սևազգեստ կանայք», որը ցավոք սրտի պրեմիերան չեղավ պատերազմի պատճառով, կարծում եմ հաջորդ տարի կլինի։ Այ այնտեղ մի այնպիսի կերպար ունեի, որը պիտի պարեր ու բավականին վառ, ես դրան պատրաստվել եմ, գնացել եմ պարի, երկու տեսակի պարի, մեկ ամիս և այլն, դա նորմալ է ու շատ լավ է, որովհետև դու նոր բան ես սովորում։ Հետևաբար դերասանի աշխատանքը դժվար է Հայաստանում, թե ոչ։ Եվ ամենակարևոր հարցը ինձ թվում է, դերասանինելով հնարավոր է նորմալ գումար վաստակել, թե այն կարծրատիպերը կան, որ դե դերասանը պետք է սոված լինի։ Չէ, դերասան լինելով հնարավոր է նորմալ գումար վաստակել, իսկ հեշտը դե ինձ համար էմոցիոնալ մասնագիտությունն է ինքը, այսինքն եթե քո ներսը խորն է ու լիքն է, տեսարանների ժամանակ քեզ ավելի հեշտ է տրվում։ Նաև այստեղ կարևոր է թիմի աշխատանքը, հա, մեզ հետ ռեժիսորի աշխատանքը, սցենարն է շատ կարևոր, խաղընկերները։ Իմ դեպքում ես միշտ աշխատել եմ պրոֆեսիոնալ թիմի հետ, պրոֆեսիոնալ դերասանական կազմի հետ, և օրինակ Աղթամարում առաջին հայլերը, որ ես արեցի, կներեք, թե կցանկանաք։ Չեմ, մերսի, տոքա լինելու։ Թեյ բերել։ Լավ, բերեք։ Դուք ցանկանաք։ Շնորհակալ եմ, ես արդեն երկու բաժակ խմել եմ այսօր։ Շատ լավ, դուք զրուցեք, ես թեյ կբերեմ։ Դերասանի մասնագիտությունից էինք խոսում։ Հա, ես միշտ իմ բախտը բերել եմ, որ աշխատել եմ պրոֆեսիոնալ դերասանների և պրոֆեսիոնալ թիմի հետ, ամեն ինչ նպաստում է։ Իհարկե, շատ կարևոր է թիմը։ Ռոմելա, հետաքրքիր է, արդեն ունեք նոր առաջարկ, թե դեռ սպասում եք առաջարկի և բացեք առաջարկների համար։ Ես հիմա չեմ ցանկանա մի քիչ բարձրաձայնը, չեմ պատասխանի ձեր այդ հարցին, որ ես նեղացավ իմ հարցին պատասխանում, որևէ մեկը չէր եղել, որ իմ հարցերին չպատասխաներ։ Կես բացառություն լինեմ այդ ձեր բացեք առաջարկների համար, թե ոչ։ Բաց, այո, բացեմ։ Բացեք առաջարկների համար, շատ լավ։ Իսկ ձեզ համար որքանով է կարևոր, ձեզ առաջարկում են գլխավոր դեր մարմնավորել, թե երկրորդական, երրորդական։ Դա ինձ համար ընդհանրապես կարևոր չի, իմա չգիտեմ իմ խոսքին կհավատան չէ, թե չէ, ինձ համար կարևոր է կերպարը, կերպարային գիծը ու ասելիքը, ինքը կլինի երկրորդական, թե համենայն դեպս սերիալներում դուք շատ լավ գիտեք, հա, անվանվում են գլխավոր հերոսներ, բայց բոլորը հիմնականում գլխավոր հերոս են դառնում, հա, գլխավոր հերոս են դառնում ընթացքում, տեսարանների քանակը նույնն է լինում, սյուժետով նույնն է լինում, այնպես որ ընդհանրապես կարևոր չի գլխավոր կլինի, թե չէ, կարևորը կերպարը ինձ դուր գա ու ես կարողանամ ստանալ այն, ինչ որ պետք է, այն, ինչ որ պահանջում է սցենարիստը կամ ռեժիսորը։ Նշեցիք, որ հիմնականում այնպիսի դերեր եք մարմնավորել, որտեղ գտել եք նաև ձեզ, ձեր կերպարին հոգեհարազատ և մոտ է եղել։ Ընդհանրապես ձեր կերպարին հակառակ կերպար պատրաստ եք մարմնավորել։ Այո, և դա ինձ համար շատ հետաքրքիր կլինի, որովհետև ես կստեղծեմ նոր մի մարդուկ, հա, կարելի է ասել, իմ ներսում, որը կունենա իր բնավորության առանձնահատուկ ինձ անծանոթ գծերը, ու ես թվում է դա շատ հետաքրքիր է։ Իսկ սերիալներում մարմնավորվող կերպարները որքանով են ձեզ օգնում և որքանով խանգարում կյանքում, այսինքն, եթե դուք նկարահանման հրապարակից դուրս եք գալիս, արդեն մոռանում եք այդ կերպարի մասին, թե միևնույն է այն կերպարը, որին մարմնավորել եք ձեր մեջ և մի քանի ժամ շարունակ լինելու է ձեր մեջ, և աստված մի արած է այդ պահին ինչ-որ կռվի տեսարան է եղել, դուք ջղայնացած դուրս եք գալիս, որևէ մեկը չհանդիպի ձեր ճանապարհին, թե այդպես չէ։
երկու տարբերակն էլ լինում այնց հետ, որովհետև երբ որ շատ-շատ էմոցիոնալ տեսարան է լինում, դու անկախ քեզանից, քանի որ քո ներսից ես տալիս այդ էմոցիան, մի պահ ոնց որ դու քո աշխարից դուրս գաս քո իրական կյանքից ու այդ աշխարում լինես, բայց լինում են տեսարաններ, որոնք շատ թեթև են, շատ հանգիստ են անցնում ու ընդհանրապես ոչ մի խնդիր չի առաջանում, բայց երկու տարբերակն էլ եղել այն մեջ, ես նկատել եմ, որ ասեմ, դերի տակ ա մնացել, շատ ժողովրդական եւ առօրյա խոսակցական կա, պաստորեն նման դեպքեր են լինում են, եւ կարծում եմ մեր հեռուստադիտողներից շատերին շատ հետաքրքրող հարց. Ինչպես են լացում դերասանները, այսինքն ձեր պարագայում իհարկե տարբեր միջոցներ կան, տարբեր նյութերի օգնությամբ եւ այլն, ինձ հետաքրքիր է ձեր վերաբերմունքը այս հարցի վերաբերյալ, եթե կան տեսարաններ, որտեղ պետք է արտասվի դերասանուհին, դուք այս պարագայում դուք կարողանում եք անընդհատ դա անել բնական ճանապարհով, թե ձեզ օգնության են հասնում այն կաթիլները, հետաքրքիր։ Ես կաթիլներ չեմ օգտագործում, ես միշտ լացել եմ բնական ճանապարհով ու անգամ երբ որ աղթամարում նորը նկարահանվում, ես գնացել եմ հետաքրքրվել եմ ինչպես կարելի է լացել բնական ճանապարհով, աշխատանք եմ տարել դրա համար։ Գիտեք, քանի որ իմ կերպարները այնպիսին են եղել, որ մի շատ են լացում այդ կաթիլներից, որ ամեն անգամ կաթացնում են, ինձ թվում է հիմա ես ուղղակի չի տեսնի։ Դրա համար ես միշտ նախ ընտրում եմ բնական ճանապարհը, շատ շնորհակալ եմ։ Ու ինքը բարդ չի, ուղղակի ընդամենը պետք է այդ պահին լինես այդ տեսարանի մեջ, հա, որ նոր ասեցի, էմոցիոնալ տեսարաններ են լինում, դրանք հիմնականում էմոցիոնալ տեսարաններն են ու հատկապես երբ որ դու մենակ չես ու կնկերոջ հետ ես խաղում, շատ ավելի հեշտ է տրվում։ Նաև զուգ ընկերոջից է կապված, լացելուց էինք խոսում, դու կարող ես օրինակ ասես լացել։ Իհարկե կարող եմ։ Մատ կլացես։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որտե՞վ գումար արժի դա։ Ես կվճարեմ քեզ, ինչքան ես ուզում։ Հենց հիմա դնում ես սեղանին։ 500, ես անեժանը, ես լացում։ Իհարկե, մարդիկ փող ունենալուց են լացում, ես փողի համար եմ լացում։ Եվ այսպես հայտնի ֆիլմերից, բայց բոլորիս հայտնի, կա այնպիսի մի կերպար, որը որ կուզեիք մարմնավորեիք։ Կուզեիք դուք կերտած լինեիք այդ կերպարը։ Այո, чуда женщина։ Գլխավոր հերոսուհուն կուզենայի մարմնավորել, միշտ երազում եմ, որ այնտեղ ինչ որ ֆանտաստիկ ֆիլմերում խաղամ, բոլորին գամ փրկեմ, ազատեմ չարից։ Հա, ինձ համար դարձած հետաքրքիր է։ Միջայլոց մեր հաղորդման ռեժիսորը մի քանի ամիս հետո սկսելու է նկարել նոր սուպերհերոսի մասին պատմող պատմություն, ինձ թվում է ձեզ կդիտարկի։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Այս թեյի պատրաստման ընթացքում քեզ մոտ հետաքրքիր հարցեր։ Իմ մոտ միշտ են հետաքրքիր հարցերը։ Դե, տամ իմ հետաքրքիր հարցերը։ Եվ այսպես, հետաքրքիր հարցեր համար 1։ Ինչ է սիրում նախաճաշել արաբացյան։ Սիրում եմ մի մասին ասեմ, չէ՞, ոչ թե ինչ եմ նախաճաշում։ Ինչ եք սիրում նախաճաշել։ Սիրում նախաճաշել։ Եվ ինչ եք նախաճաշում։ Այս դեպքում։ Նախաճաշում եք արդյոք։ Չեմ նախաճաշում։ Սուրճ եմ խոմում, բայց եթե ինձ թույլ եմ տալիս նախաճաշել, հա, այդ հաճույքից օգտվել, հիմնականում ավոկադո, խաշած ձու, հաց, առողջ ապրելակեր։ Ես հասկանում եմ, որ դուք սպորտով եք զբաղվում, հա՞։ Որ 3 եկած լինեիք, Ռոմելա մեր տաղավար, բրուսկետա հյուրասիր էինք իտալական, պատրաստել ենք, չէ՞, ավոկադոյով։ Այո, իսկ այսօր ինչ կարող ենք հյուրասիրել։ Այսօր դեռ պատրաստ չէ, բայց լավաշով, սնկով հետաքրքիր ուտեստ եմ պատրաստում, այսինքն միասին պատրաստում։ Այո, ես էլ անունն եմ որոշել։ Արտակ, դուք տանը պատրաստում եք։ Երբեք չեմ պատրաստում, բայց քանի որ Բայց ես փորձում եմ աշխատացնել Արտակին խոհանոցում, եւ շատ լավ է ստացվում։ Անունը հիշում ես, ինչ եմ դրել այսօր մեր Ferido. Ferido. Այո. Ferido. Այսօր մենք ուտենք Ferido. Արտակը սիրում է։ Դուք եք հնարել, հա, անունը։ Արտակը սիրում է անուններ հնարել։ Իտալականի է, ինչ որ նման Ferido։ Այո, այո, ինքը այսպեսի ավելի հետաքրքիր համային, հա, ինքը, չէ՞։ Այո, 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 ես համակարծիք եմ։ Շնորհակալ ենք շատ։ Ռոմելա։ Էլ չունեմ Ռոմելային հարց տալու հնարավորություն։ Լավ, ես քեզ հնարավորություն եմ տալիս վերջին հարց։ Ես հարցերտամ ասենք առաջ, որ ես միշտ մեր դերասաններին սիրելի տալիս եմ, դերասան ծնվում են թե դառնում։ Դառնում են։ Չէ, ես եմ պատասխանում։ Չէ, դա քիչ հարց տվեցիք, մի քանի օր առաջ ընկերներից մեկի հետ հենց այդ հարցի շուրջ էինք խոսում։ Ես ասացի, որ այդքան համաձայն չեմ, որ դերասան ծնվում են, որովհետև մարդ կարող է աշխատանքի միջոցով հասնել ինչին որ ցանկանում է, հետո ինքերս միշտ շատ հետաքրքիր բան ասած, ասած, չէ, դերասան ծնվում են, որովհետև դու չես կարող աշխատել այնքան, որ ներսիդ էմոցիան աշխատարես։ Պետք է հիմք լինի, չէ՞, աշխատելու համար։ Պետք է ներսումդ լինի ինչ-որ բան դուրս գալու համար, դրա համար
Ախր չգիտեմ ես այդ հարցի ոնց պատասխանեմ, եկեք ուղղակի ասեմ, որ չգիտեմ։ Հա, չգիտեմ։ Իմ փորձից ես որ ասեմ, ես կասեմ դերասան դառնում են։ Որովհետև ծնվելով դառնում են, իսկ ինքն պատասխան կլինի, ծնվելով դառնում են դերասան։ Դա որ ինչ որ բան լինում է մարդու մեջ, ու դա ինքը պիտի զարգացնի։ Հա, այդ ինչ որ բանը պիտի լինի ամեն դեպքում սերմի հատիկը, հա։ Շնորհակալություն Ռոզա, հետաքրքիր զրույցի համար, մեզ մոտ հյուրընկալելու համար։ Սիրով սպասում ենք ձեզ էլի մեր տաղավարում եւ հա, իհարկե։ Թե շատ համով եք։ Շատ ու շատ նոր նախագծեր, նոր պրոյեկտներ ենք մաղթում ձեզ այս տարի։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ։ Իսկ այս պահին առաջարկում եմ միջվել գովազդով, որից հետո պարտադիր գնալու ենք խոհանոց ու հասկանալու ենք, թե մեր սնկային ու լավաշային ֆանդրյուկները ինչ օրի են հասել։ Գովազդ մեր եթերում։